Գլենդել քաղաքի քաղաքապետի պաշտոնը 5-րդ անգամ ազգությամբ հայ է զբաղեցնում 860 միլիոն դոլար բյուջե ունեցող քաղաքն այսօր ունի տնտեսական մի շարք խնդիրներ։ Քաղաքապետ Սինանյանը վճռական է պաշտոնավարման ընթացքում անել հնարավորը, որպեսզի քաղաքացիների համար սոցիալական նշանակության խնդիրները դրական լուծում ստանան։ Քաղաքային խորհրդի անդամների ձայների մեծամասնությամբ ընտրվում է Գլենդել քաղաքի քաղաքապետը։ Քաղաքապետի պաշտոնավարման ժամկետը 1 տարի է, որը կարող է երկարաձգվել կամ ոչ։ Գլենդելի բնակչության շուրջ 45%-ը ազգությամբ հայեր են։ Զարե Սինանյանը թվով 5-րդ հայ քաղաքապետն է, բայց միակը, ով ծնվել է Հայաստանում։ Ընտանիքի անդամների հետ 1988 թվականից բնակվում է Միացյալ Նահանգներում։ Քաղաքապետը Գլենդելում օրենսդիր մարմնի ղեկավարն է, համարվում է արտաքին աշխարհի համար քաղաքի թիվ 1 դեմքը։ Քաղաքապետն է որոշում օրակարգը ժողովների։ Քաղաքապետը կարող է երկու մարդ կա քաղաքում, որոնք կարող են օրակարգի մեջ որևէ խնդիր դնել։ Դա քաղաքի գործավարն է, որը city clerk-ը, եւ քաղաքապետը։ Այսինքն քաղաքապետը կարող է թելադրել, թե ինչ հարցեր առաջ կգան քննարկման, ինչ հարցեր չեն քննարկման կամ քվեարկության։ Սարե Սինանյանի պաշտոնավարման ժամկետը տնտեսական բարդ խնդիրների լուծման ժամանակաշրջան է, որոնցից նա առանձնացնում է գլխավորները։ Մենք քաղաքում, ինչպես ամբողջ Կալիֆոռնիա նահանգում, ունենք մի լուրջ խնդիր, դա թոշակների խնդիրն է։ Խոսքը չի գնում պետական թոշակների մասին, ավելի գնում է նահանգային pension համակարգի մասին, պենսիաների համակարգի մասին, որը ժամանակի ընթացքում որոշ ոչ շատ խոհեմ որոշումներ կայացվելու արդյունքում այսօր դարձել է շատ լուրջ բեռ ամբողջ քաղաքական համակարգի վրա, ամբողջ պետական ծառայողների համակարգի վրա։ Այսինքն համակարգ իրենից ինչ է ներկայացնում, դու ծառայում ես որոշ ժամանակահատված, մոտ 20-25 տարի հետո կարող ես թոշակի անցնել պետական որևէ մարմնում ծառայելուց հետո։ Մի մեծ խումբ մարդկանց, մոտ 15-20 տարի, որ մասնակցել է այս համակարգին, ուրեմն 25 տարին ծառայելուց հետո թոշակի է անցնում իր վերջին աշխատավարձի մոտ 90-95% մակարդակով։ Այսինքն դուք մոտավորապես պատկերացրեք մի անձնավորություն, որը թոշակի է գնում, ասենք 100-150,000 դոլար աշխատավարձով, ծմա թոշակ է ստանալու մոտ տարեկան 100-125,000 դոլար։ Գլենդելի քաղաքապետը խիստ մտահոգված է նաև հետիոտների անվտանգության խնդրով։ Վերջին 14 ամսվա ընթացքում հետիոտնի ներգրավման պատահարների արդյունքում գրանցվել է 8 զոհ, որից 7-ը տարեց հայեր են եղել։ Այս ուղղությամբ այժմ քաղաքում լայնածավալ հասարակական աշխատանքներ են իրականացվում։ Հաջորդ կարևոր խնդիրը ցածր եկամուտ ունեցող և տարեցներին էժան բնակարանով ապահովելն է։ Շատ լուրջ խնդիր է, ինչու, որովհետև ֆինանսավորման ճարճախիչ մեծամասնությունը գալիս է Վաշինգտոն քաղաքից։ Վաշինգտոնից եկող միջոցները փոխանակ ժամանակի հետ շատանան, մեծանան, փոքրանում։ Մենք ուրեմն 2001 թվականից ունենք մի հերթ, որին մարդիկ հերթագրված են, ասենք 13 տարի։ 13 տարի սպասում են, որպեսզի բնակարան ստանան, էժան բնակարան ստանան։ Զարե Սինանյանը տարբեր ձեռնարկների միջոցով փորձում է հասարակությանը համապատասխան գիտելիքներ փոխանցել այսօրինակ ծրագրերից օգտվելու օրենքների եւ հնարավորությունների մասին։ Գլենդերում այսօր ֆիսկայական շինարարություն է տեղ ունենում, մենք 500 000-ից ոչ պակաս արժեությամբ շինարարություն են միայն դաունթաուն տարածքում։ Ես ամեն ինչ անում եմ, որպեսզի այդ շենքերը ունենան հատուկ ցածր եկամուտներին, էժան տների մի կոմպոնենտ։ Նրանք առավելություններ են ստանում, այդ շենքի տերերը, ով որ կառուց շինարարությունն անում, առավելություններ են ստանում դրա դիմաց, իսկ իրենք մատակարարում են, ասենք, տոկոսային հարաբերությամբ մի փոքր տոկոսը շենքների էժան գներով։ Այդ համակարգը գործում է, իհարկե ես չեմ կարծում, որ այն լրիվ բավարարում է մեր պահանջները։ Անցած երկու շաբաթվա ընթացքում մենք հայտարարեցինք ևս 17 նոր բնակարանների գոյությունը, որ մարդիկ կարող են դիմել և վիճակահանության միջոցով դառնալ այդ բնակարաններում բնակիչ։ Այս տարվա մինչև վերջ, մինչև տարվա վերջը ես խոստացել եմ իր հայրենակիցներին, մի մեծ շինության սկիզբը կդրվի Սոնորա եւ 5-րդ փողոցների անկյունում, այդպես էլ կոչվում է 5th and Sonora, որը կապահովի, մենք հուսով ենք 100-ից ավելի ցածր եկամուտ ունեցող անձանց համար բնակարաններ։ Արմինե Ամիրյան, Ռոբերտ Խաչատրյան, US Armenia, Los Angeles.